Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիա հպարտություն ներշնչող կառույց մեզանում ու մեր իրականությունում, որը բացառիկ արժեք է ու իր բացառիկությամբ է պայմանավորված, որ կանոնակարգվում է առանձին օրենքով։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի առկայությունն ինքնին փաստ է կառույցի կարևորության, պետության ժողովրդի վերաբերմունքի, որը հիմնված է տասնամյակների արդյունավետության գնահատանքով ու երախտիկով։ Ակադեմիան Հայաստանի իշխանության բարձրագույն մարմինների պաշտոնական գիտական խորհրդականն է։ Այն հանրապետության գիտական բարձրագույն կենտրոնն է, որ կազմակերպում, իրականացնում, համակարգում եւ գիտելիքի վրա հիմնված տնտեսական, սոցիալական եւ մշակութային զարգացման անհրաժեշտ հիմնարար եւ կիրառական հետազոտություններով ապահովում է ոլորտային զարգացումը։ Երկրի գիտական ներուժի պահպանումն ու գիտության զարգացմանն ուղղված գործունեությունը, գիտատեխնիկական առաջընթացի ապահովումն ու նոր կադրերի կայացումն ակադեմիայի գործունեության սկզբունքներն են, որոնց հավատարիմ է արդեն 80 տարի շարունակ։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիան 80 տարեկան է։ Այն իմաստուն է ու մանուկ, ծերունի ու երիտասարդ։ Այն հեռվից է գալիս եւ երկար ճանապարհ ունի անցնելու։ Նրա 80-ամյա անցած գիտական ճանապարհը, որը ստակ վավերացված է ու ստակ տվագրված, մի առանձին գիտական ուսումնասիրման հետազոտության հատորյակներ կդառնան, սակայն երբեք ամբողջական չեն արտացոլի պատկերն ու նշանակությունը, ուղին ու հարվածը։ Դա միայն իր ակադեմիայի պատմությունը չէ։ Իրականում երկրի պատմությունն է, զարգացման ընթացքով, վայրիվերումներով։ Հայ գիտական միտքը մշտարտուն է եւ բնավել չի մեկնարկում ակադեմիայի իրավական կարգավիճակի մեկնարկով։ Դարեր շարունակ հայ միտքը խորացել ու վերծանել է իրերի եւ ոգու աշխարհը։ Վիմափոր անձավներին թողել պատկերներ ու նախշ, սիմվոլացրել դրանք, մանրանկարներով կենթանացրել է մագաղաթը, խաչքարին հյուսել առաքելականի ուխտը, բացել իմաստից անհրաշուկ դռներ, ճանաչելի դարձրել պատմությունն ու բանաստեղծությունը, արվեստն ու բժշկությունը, թվաբանությունն ու փիլիսոփայությունը, կարդացել աստղերի լեզուն, տիեզերքում տիեզերքներ ձևավորել։ Տաճարներում հիմնված հինավուրց դպրոցներ, ճեմարաններ, հայ մտքի շտեմարան ու դարբնոց Տաթևի, Գլաձորի, Սանահինի, Հաղպատի հետ նաև այլ աշխարհներում հայ մտքի կենտրոնները վկայությունն են իմաստասիրած հայ ժողովրդի, ուր ձևավորված անհատների անունները կոթողային են։ Այս ամենով բեռնաբարց սկզբնավորվեց Սովետական Հայաստանի ակադեմիան, որի նախասկիզբը 1921 թվականին Էջմիածնում հիմնադրված պատմամշակութային ինստիտուտն էր։ 1925 թվականից Գիտության եւ արվեստի ինստիտուտի վերանվանված, ավելի ուշ 1932 թվականից գործող Անդրկովկասյան մասնաճյուղն էր հայագետ, ազգագրագետ ու լեզվաբան մեծախամբավ Նիկողայոս Մարի գլխավորությամբ։ 1935 թվականին հիշյալ գիտահետազոտական կազմակերպությունների բազայի վրա Երևանում ստեղծվում է ՍՍՀ Գիտությունների ակադեմիայի հայկական մասնաճյուղը, որի նախագահն է դառնում ակադեմիկոս Ֆրանց Յուլի Լևինստոն Լեսինգը։ Կառույցը զբաղվում էր առավելապես հայագիտական խնդիրներով։ 1938 թվականից մասնաճյուղը ղեկավարում էր ակադեմիկոս Հովսեփ Օրբելին։ Չնայած նրա հումանիտար գիտությունների ներկայացուցիչ հանդիսանալուն, նա չափազանց կարևորեց ճշգրիտ գիտությունների հիմքով ծանրակշիռ հաստատություն ունենալը։ Երկրի համար անասելի դժվարին տարիներին, երբ Հայաստանն իր հազարավոր զավակներով մասնակիցն էր երկրորդ համաշխարհայինի, Օրբելու ջանքերով ծանրագույն պայմաններում 1943 թվականի նոյեմբերի 10-ին ՀՍՍՀ կառավարության որոշմամբ ստեղծվում է Հայաստանի Գիտությունների ակադեմիան։ Տեղի է ունենում հիմնադիր ժողովը։ Առաջին պրեզիդենտը
պատմաբան արևելագետ Հովսեփ Օրբելին էր։ Առաջին նորընտիր ակադեմիկոսները Հրաչյա Աճարյանը, Ստեփանոս Մալխասյանը, Հակոբ Մանանդյանը, Արտյոմ և Աբրահամ Ալեխանյանները, Ավետիք Իսահակյանը, Մանուկ Աբեղյանը, Գրիգոր Ղափանցյանը, Արսեն Տերտերյանը, Վիկտոր Համբարձումյանը, ով բացակայությամբ ընտրվեց փոխպրեզիդենտ և մեկ ամիս անց Ռուսաստանից տեղափոխվեց Երևան։ Գիտական աշխատանքին էին լծված նաև այլ նշանավոր մարդիկ, անվանի մտավորականներ։ Սկզբնական շրջանում ձևավորված գիտահետազոտական հիմնարկների ուղղություններն էին հասարակական, կենսաբանական, ֆիզիկա-մաթեմատիկական, գյուղատնտեսական։ Միաժամանակ Հայաստանը դառնում էր հայագիտության խոշոր կենտրոն։ Հետպատերազմյան Հայաստանն ուներ մարդկային ռեսուրսի խնդիր և կազմակերպվեց ցեղասպանության հետևանքով աշխարհով ցրված հայ ժողովրդի մի մասի ներգաղթը։ Նրանց մեջ անշուշտ մտավորականներ, մանկավարժներ, արհեստավորներ և իհարկե գիտնականներ։ Նրանցով համալրումն անշուշտ մեծ խթան էր, սակայն սոցիալական, բարոյական և ժամանակի ռեժիմի կասկածամիտ գործելավոճով պայմանավորված շատերը կրկին մեկնեցին արտերկիր, մնալով բարեկամն իրենց ակադեմիայի։ 1947 թվականին Հայաստանի գիտությունների ակադեմիայի նախագահ է ընտրվում տեսական աստղաֆիզիկայի հիմնադիր ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանը։ Նրա բարձր հեղինակության շնորհիվ մեկնարկում է բազմաբոլորտ ինստիտուտների ձևավորումը։ Անգնահատելի է ակադեմիայի դերն այդ ժամանակվա տնտեսությունում, կյանքի որակի բարելավման գործընթացներում, ստեղծվում էին գործարաններ ու էլեկտրակայաններ, կայարաններ ու ֆաբրիկաներ, և ամենուրեք առկա է գիտական մտքի մասնակցությունը։ Գիտական մտքի ներդրումը տնտեսությունում կենսական անհրաժեշտություն էր ու նպաստավոր գործում։ Կենսաբանական ու գյուղատնտեսական գիտահետազոտական բաժինների առաջնահերթություններից էին երկրի ջրային տնտեսության հիմնախնդիրները։ Խմելու ջրի պաշարների և անվտանգության խնդիրների մասով հիմնադրված հետազոտական լաբորատորիաները դարձան որոշիչ։ Մի առանձին ճյուղ էին կազմում Սևանա լճի թողունակության և կենդանական աշխարհի հարցերը։ Մշակվեցին և իրագործվեցին Սևանի ջրով Արարատյան դաշտի ոռոգման ծրագրեր, իսկ ջրի հոսքի ճանապարհին ստեղծվում էին բազմաթիվ հիդրոէլեկտրակայաններ։ Առողջարանական համալիրները կառուցվում էին բուժիչ հանդիսացող հանքային ջրերի ուսումնասիրման գիտական չափումների եզրակացությունների հիման վրա, հստակեցնելով տվյալ աղբյուրի նշանակությունը, բուժառուի վրա ազդեցությունը, կիրառման չափաբաժինը։ Այս ամենին զուգահեռ խառնում էին քաղաքներ ու ավաններ։ Նոր թափ էր առնում քաղաքաշինությունը, և մեր ճարտարապետները հենվելով հայագետ գիտնականների ուսումնասիրությունների վրա ստեղծում էին հայկական ավանդական ճարտարապետության վրա հենված նոր կոթողներ, որով և մեր քաղաքներն էապես տարբերվում էին սովետական մյուս երկրների քաղաքներից։ Ճարտարապետ Աննա Տեր-Ավետիքյանի մտքին պատկանող շենքում էր տեղակայված ակադեմիան։ Հանրահայտ հասցե Աբովյան փողոցում։ Հետագայում այն ծառայեց ակադեմիայի մի ճյուղին միայն,
լեզվի ինստիտուտին։ 1956 թվականից ակադեմիան տեղափոխվեց Սամվել Սաֆարյանի նախագծած ընդարձակ ու հարմարավետ ներկայիս շենքը մի շարք ինստիտուտների մասնաշենքերով։ Ակադեմիան այլ կառույցների ու կազմակերպությունների հետ սերտ համագործակցության արդյունքում ստեղծում էր փոխշահավետ միջավայր ու մթնոլորտ, միջանձնային շփումները միմյանց գնահատանքն ու արժևորումը տալիս էին հրաշալի արդյունք։ Գիտնականները փոխադարձաբար հրավիրվում ու ներկա էին գտնվում Հայաստանում ձևավորված ստեղծագործական միությունների տարաբնույթ քննարկումներին, մեր լավագույն ստեղծագործողների ու կոլեկտիվների պրեմիերաներին ու շնորհանդեսներին, աջակցում նորաստեղծ խմբերի ոճաբանությանն ու տեսակին։ Հոդվածաշարերի տեսքով մշակութային վերլուծություններն ու մեկնաբանումները դառնում էին խմբի կամ հանրատ արվեստագետի գործերի գիտական ուսումնասիրություններ, արդյունքում հարստանում էր մեր արվեստագիտական շտեմարանը։ Արվեստագետները հաճախ էին ներկա լինում գիտական հայտնագործությունների ու աշխատությունների շուրջ ծավալվող քննարկումներին։ Ու թերևս պատահական չէր բազում նշանավոր ակադեմիկոսների դիմանկարների շարքը, որն ուրույն գնահատանքն էր ու ջերմ վերաբերմունքը մեր մեծ նկարչի։ Դահլիճներում թե կուլիսներում գիտնականների ներկայությունն ու շնորհավորանքը անշուշտ քաջալերանք էր ստեղծագործողներին եւ նպաստում էր նորանոր առավել հնչեղ գործերի ստեղծմանը։ ՀՍՍՀ գիտությունների ակադեմիայի իրական վերելքի ժամանակաշրջանը իհարկե մեկնարկում է 50-ականներից։ Շուրջ 2 տասնամյակում ձևավորվում ու հիմնվում են 50-ից ավել գիտական ինստիտուտներ, որոնց նշանակալի գործունեությամբ Հայաստանը մուտք է գործում աշխարհի գիտական ասպարեզ։ Խորհրդային տարիներին ակադեմիայում կատարվում են համաշխարհային հնչեղության աշխատանքներ աստղաֆիզիկայի, հաշվողական տեխնիկայի, կիրառական մաթեմատիկայի եւ մեխանիկայի, ֆիզիկայի, քիմիայի, կենսաբանության բնագավառներում, որոնք աշխարհի գիտական ընտանիքի կողմից ճանաչվում եւ ընդունվում են որպես հայկական ակադեմիայի նվաճումներ։ Վիկտոր Համբարձումյանը բացահայտեց նոր տեսակի աստղային համակարգեր, աստղասփյուռեր, ապացուցելով, որ ներկայում մեր գալակտիկայում շարունակվում են աստղառաջացման գործընթացները։ Այս հայտնագործությունը հեղափոխական նշանակություն ունեցավ տիեզերքի վերաբերյալ պատկերացումների տեսանկյունից։ Միաժամանակ առաջ քաշեց գալակտիկաների միջուկների ակտիվության վարկածը, ինչը սկիզբ դրեց այդ բնագավառի զարգացմանն ամբողջ աշխարհում։ Նրա ջանքերով էր, որ 1946 թվականին հիմնադրվեց Բյուրականի հռչակավոր աստղադիտարանը, որը պաշտոնապես բացվեց 1956 թվականին։ 1960 թվականին տեղադրվեց Շմիդտի համակարգի 1 մետր հայելիով աստղադիտակը։ Այն աշխարհի խոշորագույն 10 եւ ամենաարդյունավետ աստղադիտակներից մեկն էր։ Գիտական հետազոտություններին ծառայում էին 5 դիտողական գործիքներ, որոնցով աստղադիտարանն իր գործունեությունը սկսեց իրականացնել աստղագիտական շրջահայությունների, անկայուն երևույթների, աստղաքիմիայի, աստղակենսաբանության եւ արտարեգակնային մոլորակների, ակտիվ գալակտիկաների եւ այլ բնագավառներում։ Наша астрофизическая обсерватория в Бюракане. Здесь устанавливается новый большой телескоп, создание новых материалов, исследований, касающихся использования новой технологии использования уже известных материалов. Все это требует от нас больших работ в области физики, химии, радиоэлектроники. Միջազգային աստղագիտական միության կողմից Բյուրականի աստղադիտարանին շնորհվել է հարավ-արևմտյան եւ կենտրոնական Ասիայի տարածաշրջանային կենտրոնի կարգավիճակ։ Հայտնաբերվեցին գերմանուշակագույն ավելցուկով 1500 գալակտիկաներ, հազարավոր քվազարներ, Սեյֆերտի տիպի եւ այլ ակտիվ գալակտիկաներ, որոնք աշխարհին հայտնի են Մարգարյանի գալակտիկաներ անվամբ։
Բենյամին Մարգարյանի եւ նրա գործընկերների կողմից Բյուրականի աստղադիտարանում 1965 թվականից իրականացված եզակի աստղագիտական շրջահայությունը ներառում է տիեզերքի երբևէ կատարված ամենամեծ աստղագիտական լուսաչափական ուսումնասիրությունները եւ համարվում 20-րդ դարի աստղաֆիզիկայի մեծագույն ձեռքբերումներից մեկը։ Հետագայում Մարգարյանի շրջահայությունը պիտի ճանաչվեր ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի հիշողություն գրանցամատյանի փաստագրական արժեք։ Այն ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում ընդգրկված հազվագյուտ գիտական արժեքներից է։ Մեծ նվաճում էին Աբրահամ եւ Արտեմ Ալիխանյանների կողմից հիմնադրված Երևանի ֆիզիկայի ինստիտուտը, բարձր էներգիաների ֆիզիկան եւ տիեզերական ճառագայթների ֆիզիկան որպես գիտության ոլորտ եւ համաշխարհային ճանաչում ստացած բարձր էներգիաների տեսական եւ փորձարարական ֆիզիկայի հայկական դպրոցները։ В Ереванском физическом институте разрабатывал в течение последних лет проект большого, гигантского, я бы сказал, ускорителя, одновременно позволяющего выполнять функции прибора, позволяющего воспроизводить столкновение позитронов и электронов при гигантских энергиях порядка 100 миллиардов электрон-вольт. 1962 թվականից Հայաստանում սկիզբ դրվեց լազերային ֆիզիկայի զարգացմանը։ Հիմնարար գիտական արդյունքների հիման վրա մշակվեցին ու արտադրվեցին Խորհրդային Միության առաջին արզնի եւ հրազդան արդյունաբերական լազերները։ Աշխատանքներն արժանացան ՀՍՍՀ պետական մրցանակի։ Մշակվել եւ պատրաստվել է Արբանյակի կազմում աշխատող ռադիոմետրերի համակարգ։ Այն տեղադրվել է Պրիրոդա տիեզերական մոդուլի վրա, որն իր հերթին համակցվել է Միր ուղեծրային կայանին։ Համալիրը օգտագործվել է մասնավորապես համաշխարհային օվկիանոսի ջրի մակերևույթի ջերմաստիճանի ճշգրիտ չափման համար։ Նյութի եւ բարձր էներգիայով մասնիկների փոխազդեցության ընթացքում հայտնաբերվեցին անցումային եւ արգելակային ճառագայթման նոր երևույթներ։ Զարգացվեց արտամթնոլորտային աստղագիտությունը։ Ստեղծվեցին տիեզերական ուղեծրային Օրիոն աստղադիտարանները, որոնց միջոցով Սալյուտ 1 տիեզերական կայանի եւ Սոյուզ 13 տիեզերանավի վրա իրագործվեցին եզակի գիտափորձեր։ Քիմիայի եւ երկրի մասին գիտությունների բաժանմունքի հետագիծը նույնպես բեղուն էր։ Մեծ վերելք ապրեց բժշկագիտությունը, կենսաքիմիան։ Ստեղծվեց ու կիրառության մեջ դրվեց մի ամբողջ դեղորայքային շարք։ Հիմնվեց տեղագործության գիտական ուղղության հայկական դպրոցը։ Գազային խառնուրդների շղթայական ռեակցիաների եւ այրման մեխանիզմների սկզբունքորեն նոր օրինաչափությունների հայտնագործումը հիմք է հանդիսանում էներգետիկ խառնուրդների այրման գիտական ուղղության զարգացման համար։ Առաջարկվեցին հանգամագմային համակարգերի տեսական եւ կիրառական նշանակություն ունեցող ստրատեգիական մետաղների պոտենցիալ գնահատման նոր մոտեցումներ։ Գյումրիում ստեղծվեց Հայաստանի համար կարևոր նշանակություն ունեցող կառույց սեյսմականության եւ երկրաշարժագիտության ոլորտում։ Ներկայիս ու պատմական Հայաստանի ժառանգության ուսումնասիրողն ու վերծանողը Ակադեմիայի հայագիտության ու հասարակական գիտությունների բաժանմունքն է։ Համաշխարհային քաղաքակրթության բացառիկ ու շատ հաճախ միակ նմուշներ ուրարտական շրջանի ավելի քան 28 դար առաջվա զարմանահրաշ աշխարհ, մագաղաթյա բազմալեզու ձեռագրերու մատենագրություն, բանավեճություն, հայոց հին լեզուն, գրափարը, ծաղկողները, մանրանկարչություն, ճարտարապետություն, տաճարներ ու ամրոցներ, բազմաշերտ հողն ու ծածկված առեղծվածները եւ չնայած մեծ ջանքերի, բնականաբար այսօր դեռևս միայն մի մասն է ուսումնասիրված։ Պատմության ինստիտուտի հրատարակված ՀԽՍՀ պետական մրցանակի արժանացած հայ ժողովրդի պատմության 8-ատորյակը հայ պատմաբանների ընդհանրացված ձեռքբերումներ։ Ուսումնասիրություններ կատարվեցին հայկական հարցի եւ հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Հրատարակվեցին Աբդուլ Համիդյան, Կիլիկիայի հայության կոտորածների
1915 թվականի հայության ինքնապաշտպանական կռիվների, հայոց ցեղասպանությանն առնչվող տեսական հարցերի, ցեղասպանության իրականացման թուրքական քաղաքականության ու շարունակականության միջազգային արձագանքների վերաբերյալ աշխատություններ։ Միայն հայկական լեռնաշխարհում հանդիպող վիշապաքարերը ցլակերպ, ձկնակերպ, ձկնացլակերպ, որոնց արմատները գնում են դեպի Քրիստոսից առաջ 6-ից 4-րդ հազարամյակներ, ուսումնասիրության նյութ են վերջին տասնամյակներում գործող հայ-գերմանական համատեղ արշավախմբի համար։ Այսօր հայտնի է այդ հուշարձանների մոտ 150 օրինակ։ Ուսումնասիրվել են Վանի թագավորության, հելենիստական, անտիկ շրջանների միջնադարյան խոշոր բնակավայրերն ու հայոց մայրաքաղաքները։ Հետևողական աշխատանքով ձևավորված հնագիտական թանգարանների պարունակությունը, վերակազմության մանրակերտերը բավական պատկերացում են տալիս ժամանակաշրջանի կենցաղի ու իրադարձությունների մասին։ Հիմնարար հրատարակությամբ ներկայացավ հայ նոր գրականության պատմություն հնգատորյակը։ Այստեղ ներկայացված է հայ նոր գրականության ամբողջական պատմությունը զարգացման ներքին շրջափուլերով, հեղինակների դիմանկարներով ու գրական ուղղություններով։ 5 հատորյակ ստեղծող կոլեկտիվը նույնպես արժանացավ պետական մրցանակի։ Մեծ է բնական գիտությունների ոլորտի ինստիտուտների ավանդը մեր իրականությունում։ 60-ական թվականներին մշակվեց մայրական կաթին փոխարինող նարինե սննդանյութը, որն այսօր էլ մեծ պահանջարկ ունի իր բաղադրությամբ պայմանավորված։ Հիմնադրվեց բույսերի անհող աճեցման ուղղությունը։ Ապացուցվեց գլխուղեղի սկզբունքորեն նոր ուղեղիկ կեղևային ուղու առկայությունը։ Հիմնադրվեց կենսաքիմիայի ու նյարդաքիմիայի հայկական դպրոցը, հիմնադրվեց էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնը։ Համաշխարհային ֆլորայի ուսումնասիրման, հավաքածուների ստեղծման ու պահպանման կենտրոնը, Կենտրոնական ինստիտուտի կենսաբանական թանգարանն ու այլ հաստատություններ գիտական նշանակությունից զատ դարձան մեր երկրի ներկայանալիության գրավականներից։ Մաթեմատիկական և տեխնիկական գիտությունների հաստատությունների 70-ականներին արձանագրած ուշագրավ հաջողություններ դարձան հիմնարար արդյունքները կոմպլեքս անալիզի և ֆունկցիաների տեսության մի շարք ուղղություններում, որոնք ունեն լայն կիրառություններ՝ ֆիզիկա, ճարտարագիտություն, համակարգչային գրաֆիկա, արհեստական բանականություն, համակարգչային տոնոգրաֆիա և այլ բնագավառներում։ Թերլարվածության երևույթի հայտնագործությունը տալիս է լայն հնարավորություն մեխանիկական տարբեր հատկություններ ունեցող նյութերից պատրաստված բաղադրյալ մարմինների և կոնստրուկտիվ տարրական ամրությունների բարձրացման համար։ Խորհրդային տարիների գիտական նվաճումներն ու ձեռքբերումները, համաշխարհային նշանակության գիտական հիմնարար հետազոտությունները բազմաթիվ էին և այդ ամենն ըստ ոլորտների շահկապված էր երկրի բուհական համակարգի և ստեղծված հետազոտական կենտրոնների հետ, ուր ապահովվում էր նոր սերնդի հերթափոխ գիտական ասպարեզի համար։ Հայաստանի անկախության սպասված, սակայն դժվարին տարիներին ամենուրեք արձանագրվեց անկում և կորուստ, քանզի երկիրը դատապարտված էր մղելու պատերազմ, պատերազմին բնորոշ բոլոր զրկանքներով։ Էապես տուժեց նաև ակադեմիայի գործունեությունը։ Սկսվեց մեզ բացված աշխարհի նորովի ներկայանալու, փնտրտուքի, միջազգային օրենսդրությանը գործունեությունը համապատասխանեցնելու ռեֆորմների շրջան, որը հաջողվեց հաղթահարել ակադեմիայի նախագահության պրագմատիկ մոտեցումների ու ճկունության արդյունքում։ Կնքվեցին համագործակցության նորանոր հուշագրեր։ Նոր մակարդակի բարձրացավ Մայրաթորի ու նրա թանգարանների, Մատենադարանի ու Սփյուռքի ներուժի հետ աշխատանքը։
Ֆադեյ Սարգսյանի նախագահության շրջանում ընդունված գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը հանդիսացավ նպաստավոր գործոն, կարգավիճակի ու հարաբերումների ելակետ։ Հատկանշական է արտերկրի ակադեմիաների հետ համատեղ փորձարարական լաբորատորիաների ստեղծումը, հիմնադրամների հետ համագործակցությունը։ Ռադիոֆիզիկոս ակադեմիկոս Ռադիկ Մարտիրոսյանի ղեկավարման շրջանում օրախնդիրներին առավել ճկուն ու դինամիկ արձագանքելուն միտված նախագահությանն առընթեր ըստ անհրաժեշտության ձևավորվում էին գիտական հանձնաժողովներ, փորձագիտական խորհուրդներ։ Հնդածս ուժեղացվում էր բաժանմունքների պատրաստվածությունն ու միաժամանակ հաշվետվողականությունը։ Ստեղծվեց գիտակրթական միջազգային կենտրոնը, որը հետազոտական համալսարանի նախատիպ է։ Ամբիոնները տեղակայված են ակադեմիայի գիտական կազմակերպություններում, ինչը թույլ է տալիս ուսանողներին տեսական գիտելիքներն ամրապնդել պրակտիկ հմտություններով։ «2009 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով հիմնադրվեց ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանի անվան միջազգային գիտական մրցանակը։ Այն շնորհվում է 2 տարին մեկ անգամ։ Միջազգային հանձնաժողովի կազմում են Նոբելյան մրցանակակիրներ, Միջազգային աստղագիտական միության անցյալ եւ ներկա նախագահներ, Եվրոպական հարավային աստղադիտարանի գլխավոր տնօրենը եւ այլ նշանավոր գիտնականներ։ 2010-ից 2020 թվականների հաղթողները ներկայացնում են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Միացյալ Թագավորությունը, Գերմանիան, Ֆրանսիան, Շվեյցարիան, Նիդերլանդները, Իսպանիան, Պորտուգալիան, Իռլանդիան եւ Էստոնիան։ Հաղթողներից Միշել Մայորը հետագայում 2017 թվականին արժանացել է Նոբելյան մրցանակի ֆիզիկայի բնագավառում նույն ձևակերպմամբ, որին արժանացել էր Հայաստանում։ Կարևորելով համագործակցության խորացումը արտերկրի գիտնականների եւ իրենց ոլորտային ինստիտուտների հետ, ակադեմիան 2008 թվականին արտասահմանյան անդամ ընտրեց 78 գիտնականների։ Նրանք նաեւ բարի կամքի դեսպաններ են, ովքեր իրենց բնակության երկրներում ներկայացնում են Հայաստանի օրակարգային խնդիրները։ Նրանց մեջ են հռչակ վայելող անձիկ, որոնց օգտակարությունը մեր երկրին ակնհայտ է։ Ականավոր ֆիզիկոս Յուրի Հովհաննիսյան, ի պատիվ որի քիմիական միջազգային միությունը Մենդելեևի պարբերական աղյուսակում 118-րդ քիմիական տարը կոչել է Օգանեսոն։ Չնայած իր պատկառելի դիրքին եւ տարիքին, նա գրեթե ամեն տարի ժամանում է Հայաստան, կիսվում իր գիտելիքներով ինչպես երիտասարդ ֆիզիկոսների, այնպես էլ փորձառու գիտնականների հետ։ Ակադեմիայի պատվավոր անդամ է Արտեմ Պատապուտյանը, ով 2021 թվականին արժանացավ Նոբելյան մրցանակի ֆիզիոլոգիայի եւ բժշկության ոլորտում ջերմության ու շոշափելիքի ռեցեպտորների վերաբերյալ հայտնագործության համար։ Ակադեմիան մեծարանքով անդրադառնում է իր երբեմնի ու օրվա երախտավորներին, կազմակերպելով պատշաճ ծրագրեր, հրատարակություններ, գիտաժողովներ։ Հիրավի երախտավորներ, որոնց ահռելի ավանդը միայն հայ իրականության նվաճումը չէ, երևելիներ, ովքեր ներկայանալի են ու ներկայացնողը մեզ աշխարհում։ Երբեմնի ստեղծված ավանդույթները շարունակվում են եւ ժառանգվում նորերին։ Իսկ նորերի համար գործում է երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը, որն իրականացնում է պիլոտային նորարարական ծրագրեր։
Երիտասարդ գիտնականների շուրջ 165 ընտանիքի համար Մայրաքաղաքի Պարույր Սևակի փողոցում շահագործման հանձնվեցին նորակառույց շենքեր։ Ողբերգական իրադարձությունները, Արցախյան 44-օրյա պատերազմը եւ հաջորդած ցավալի իրողությունը դառը կորուստ են բոլորիս, նաեւ ակադեմիայի համար։ Արցախի գիտական կենտրոնի երիտասարդ գիտաշխատողների անդառնալի կորուստը մեծ ցավ է։ Երիտասարդներ, ովքեր ասելիք ունեին մեր գիտական հեռանկարում։ «2021 թվականից ակադեմիայի նախագահն է ակադեմիկոս Աշոտ Սաղյանը։ Ներկայումս ակադեմիան միավորելով 35-ից ավել գիտական ինստիտուտներ, հաստատություններ, ձեռնարկություններ շարունակում է զարգացնել գիտության տարբեր բնագավառները եւ գրանցում նորանոր նվաճումներ։ Գիտական ինստիտուտներից եւ կենտրոններից բացի ակադեմիայի համակարգում իրենց գործունեությունն են ծավալում Հայկական հանրագիտարան հրատարակչությունը, Սևանա լճի պահպանման փորձագիտական հանձնաժողովը, հայագիտական ուսումնասիրությունների զարգացման համահայկական, գիտության զարգացման, գեղարդ վերլուծական հիմնադրամները։ Կազմակերպվել է միջազգային ճանաչում ստացած նարինե պրոբիոտիկ արտադրությունը, զուգահեռ բացվել են ամինաթթուների եւ դեղանյութերի փոքր արտադրություններ։ Ստեղծվել է միկրոօրգանիզմների կուլտուրաների հարուստ հավաքածու, որն ավելի քան 13000 շտամ է ներառում։ Հորիզոն Եվրոպա բազմաթիվ դրամաշնորհներ է հատկացվել ներառյալ հյուսվածքային ինժեներայի ուղղությունը զարգացնելու համար։ Կատարվել է Հայաստանի էկոլոգիական վիճակի գնահատում արբանյակային լուսանկարներով, գնահատվել եւ քարտեզագրվել է Հայաստանի տարբեր քաղաքների ու հանքալեռնային շրջանների էկոլոգա-երկրաքիմիական վիճակը։ Ժամանակակից մոտեցումներով ուսումնասիրություններ են իրականացվում Սևանա լճում, բացի կենդանական պաշարներից մշտապես գնահատվում են ջրի որակը։ Ուսաբանական այգում բացվել է հայրենի բնությանը նվիրված ժամանակակից գիտակրթական խոշորագույն էկոէպիկենտրոնը։ Հայաստանի Հանրապետության կառավարության նախագծով ուսաբանական այգում կհիմնվի կյանքի պուրակը նվիրված Արցախի պատերազմի զոհերի հիշատակին։ Ազգային գերհամակարգչային կենտրոնի ստեղծումը հետազոտողներին կտրամադրի հզոր հաշվողական ռեսուրսներ բարդ երևույթների մոդելավորման, տվյալների ինտենսիվ վերլուծությունների եւ բարդ գիտական խնդիրների լուծման համար։ Իր պրակտիկ գործունեությունն է ծավալում փորձաքննությունների ազգային բյուրոն, որը 27 ստորաբաժանումներով, ժամանակակից սարքավորումների եւ մեթոդների միջոցներով տարեկան իրականացնում է 16000 փորձաքննություն։ Ակադեմիայի նյութական արժեքների անքակտելի մասն է ֆունդամենտալ գրադարանը։ Այն մի իրական գանձարան ու հարստություն է սկզբնապես ձևավորված նշանավոր գիտնականների անհատական հավաքածուների շնորհիվ։ Հիմնարար գիտական գրադարանը, հանդիսանալով գրադարանային գործընթացների ավտոմատացման առաջատար կառույց, մասնակցում է հայ լեզվաբանական ժառանգության թվայնացում, հայերեն բազմատարբերակ կորպուս եւ տվյալների մշակում նախագծին, որի նպատակն է ստեղծել լեզվաբանորեն ծանոթագրված կորպուսների միասնական հարթակ հայրենի համար։ Շարունակվում է գիտություն թերթի գիտության աշխարհում հանդեսի լույս ընծայումը, որոնք գիտության արդյունքների մասին յուրօրինակ հաշվետվություն են պարունակում։ Հրատարակվում են գիտական, ակադեմիական հանդեսներ, որոնց մի մասը ընդգրկված է միջազգային գիտատեղեկատվական շտեմարանում։
Այս տարիներին ակադեմիայի աշխատակիցների աշխատանքներն արժանացել են բազմաթիվ հայրենական եւ միջազգային մրցանակների՝ Հանրապետության նախագահի մրցանակ, Հայաստանի Հանրապետության պետական մրցանակ, Եվրոպական միության Դեկարտի մրցանակ, համագործակցային հետազոտությունների ակնառու գիտական եւ տեխնոլոգիական նվաճումների համար, Գալիլեո Գալիլեի անվան մրցանակ եւ այլն։ Ակադեմիան անդամակցում է Գիտությունների ակադեմիաների միջազգային ասոցիացիային, Գիտության միջազգային խորհրդին, Գիտությունների ակադեմիայի Եվրոպական ֆեդերացիային, Միջազգային գիտական կազմակերպությունների դաշինքին, համագործակցում է 2 տասնյակ երկրների ակադեմիաների հետ։ Մասնակցում է մի շարք միջազգային դրամաշնորհային նախագծերի, շատերը համատեղ իրականացման աշխարհի այլ ակադեմիաների ու միջազգային գիտական հաստատությունների լաբորատորիաների հետ։ Մաթեմատիկական եւ տեխնիկական գիտությունների, ֆիզիկայի եւ աստղաֆիզիկայի, բնական գիտությունների, քիմիայի եւ երկրի մասին գիտությունների, հայագիտության եւ հասարակական գիտությունների բաժանմունքները ներկայացնում են ակադեմիայի գործունեության 5 հիմնական բնագավառները։ Ակադեմիան քայլում է ժամանակին համահունչ, արդիականացնելով գործունեության մեխանիզմները, տեխնիկական միջոցներն ու ռեսուրսները։ Այսօր ուրախությամբ փաստում ենք, որ ակադեմիայի կազմը համալրվում է նոր երիտասարդ մասնագետներով ու գիտաշխատողներով, որոնց խրախուսման մի շարք միջոցներ են ներդրված, դրամաշնորհներ, կրթաթոշակներ, մրցույթներ եւ արժանավորները մրցակցային մթնոլորտում գործում են առավել համարձակ ու արդյունավետ։ Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիան հանրապետության բարձրագույն գիտական հաստատությունը ձևավորվել է հայ ժողովրդի բազմադարյան պատմական, բեղմնավոր գիտական, հարուստ մշակութային ու կրթական ավանդույթների հիման վրա եւ համախմբելով տարբեր բնագավառների գիտական միտքը շարունակում է հիմնարար հետազոտություններով Երևան հանել եւ վերաիմաստավորել ազգի գիտական ժառանգությունը, ապահովելով ազգային կենսակերպի ընթացքն ու ժողովրդի ապագան։ Քանի դեռ կանգ չի առել ժամանակը, երկրագունդը կշարունակի պտտվել իր առանցքի շուրջը, տիեզերական բանականությունը տնօրինել աշխարհի ճակատագիրը, կհոսեն տարիները, կփոխվեն ժամանակները, բայց միշտ կլինեն գիտական միտքն առաջ տվող անհնազանդ, չհանձնվող համառ մարդիկ, ովքեր միմյանց կփոխանցեն իմացության ջահը, շարունակաբար հզորացնելով գիտության տոհմածառը։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիան 80 տարեկան է։